Աստված ապացուցեց, որ սիրում է մարդին, այն էլ հավիտյան է սիրում, եթե քեզ մեկը քեզ համար մորթվել է, մեկը քեզ համար ալյուն է թափել, ինձ թվում է դու ուրիշ մեկին հանձնվելու կարիք էլ չունես բացի նրանից. Ամեն. Եթե մեկը քեզ սիրել է, քեզ համար մորթվել է, քեզ համար ալյուն է թափել, քո ամբողջ մեղքերը քավել է, ինձ թվում է դրանից բացի ոչ մեկին հանձնվելու կարիք չկա, ոչ է նրա խոսքին, միայն նրա խոսքին, այսինքն ապացուցեց Քրիստոսը, որ ես ու դու կատարյալ հանձնվենք իրան իր խոսքին, հասկանալի է ինչա։ Ես հիմա խոսելու եմ այրան մասին մանրակրկիտ, որպիսի մեր հավատքը այրան վրա գործի, մարդը Աստծո հետ հաշտվում է իր խաչով եւ այրունով, եւ ես հասկանանք, որ հրաշքները Տերը երդում արեց իր անձի վրա, այդ բոլորը չանցավ, Տերը արունա թափել, մարդացել է, արունա թափել, որպիսի ապացուցի, որ քեզ սիրում է, դու անավատությունից կատարյալ բուժվես, դա Աստված արել։ Հիմա ես այրան մասին պիտի խոսեմ մանրակրկիտ, որպիսի ձեր հավատքը այրան վրա զորանա։ Այրան մասին 7 կետեր պիտի ասեմ, խաչելության մասին 5 կետեր պիտի ասեմ։ Այրան մասին, նայեք, ինչպես եղավ, որ Հոբը իրան անիծողին, իրան անարգողին, նախատողին սիրեց, տեսավ, եղբարը բացատրեց, որ տեսավ Քրիստոսի Գողգոթայի խաչը, այրունը, պծույցը տեսավ, մենք կարդում ենք Սուրբ Գրքի մեջ առաջի կարևոր կետը, քավություն և թողություն, գրեք, քավություն և թողություն։ Սիրելիներ, հին ուխտի մեջ մենք կարդում ենք, որ մինչև քավություն չլինի, թողություն չի կարա ստանա մարդը։ Հին ուխտի մեջ մենք կարդում ենք Հեբրայցոս գրքի մեջ, ասում է, քահանան քավություն էր անում, որպեսզի թողություն ստանան։ Նայեք, կարդամ, լսեք, Հեբրայցոս 4-րդ գլուխ 20 խոսք, 4-րդ գլուխ 20 խոսք, մեղքի պատարագը եղած զուրակ ինչպես հրավ, այն զուրակն էլ այնպես պիտին է, քահանան անոնց համար քավությունն է, ու անոնց թողություն ըլա։ Քահանան, բերում են խոյի ողջակ եզեր, որ ծերը դրմին վրեն, ոնցպես մեղքեր անցնում են նրա վրա, եւ այդ զոհ անում են, քահանան քավություն էր անում, որ թողություն ստանան։ Նոր ուխտում էլ ա գրած, առաջ քավություն, հետո նոր թողություն։ Նայեք, Ռոմեացիս 3-րդ գլուխ 25 խոս, զոր առաջեն սահմանեց Աստված, քավություն ըլալու այնոր այրան հավատքով, Ասկո երկամության ատենը առաջված գործած մեղքերին թողություն տալով իր արդարություն ցուցնելու համար։ Ուրեմն առաջ քավություն, նոր թողություն։ Ինչ է նշանակում քավել։ Քավել նշանակում է պատիժը գրել մեղքի, այսինքն Քրիստոս ամբողջ աշխարհի մեղքը քավել է, ասում է Սուրբ Գիրքը, իմ որդիակներ, այս բաները ձեզ կգրեմ, որպիսի մեղք չգործեք, եթե մեղք գործելու լակ հորքով բարեխոս ունեք, Հիսուս Քրիստոս արդարը, անիկա մեր մեղքերի քավությունն է, ոչ թե միայն մերիներին, ապա բոլոր աշխարհին։ Նայեք ուշադիր, սա գրված առաջ Հովանես 2-րդ գլուխ 1-2 խոսքերը, Հիսուսը գրում է, որ իր ավետարանի մեջ առաքյալների միջոցով, որ տեղ ունեցեք քավությունը,
ամբողջ աշխարի ադամից սկսած մինչև վերջին մարդը բոլոր թե ապաշխարող թե չապաշխարող բոլորի մեղքը քավելա նոր չպիտի քավի Հիսուս քավելանա այսինքն պատիժը կրելա մեղքի վարձ կտվելա մենք մեղքի վարձ տալու իրավունք չունենք դա մեր ֆունկցիան չի դա մեր մենք չենք կարա մեր լացելով մեր ողբալով մեր ծոմերով մեր աղոթներով քավություն անել չենք կարա հասկանում եք ինչ եմ բացատրում մենք հավատալով այդ քավությանը զղջում ենք խոստովանում ենք հավատալով քավությանը ստանում ենք թողություն հասկանալի է եթե դու չհավատացիր քավությանը դու թողություն չես ստանա դու դի հավատաս որ Հիսուս քո մեղքի պատիժը լրիվ կրել է մի հատ հետաքրքիր օրինակ եմ ասում որ ոնց է մարդը ներում մարդին ոնց է ներում այն օրինակ հոբի ինչ տեսա, մյուս ինչ տեսա, տեսա։ Իմի պատկերացրեք, Հիսուսը իմ թշնամու մեղքերն էլ ա քավել։ Քավել ա թե չէ, ամբողջ աշխարհի քավությունն ա։ Իմի, եթե ես Հիսուսի տառապանք ընդունում եմ, տանջանք ընդունում եմ, չարչարանք ընդունում եմ, որ խաչվել ա իմ մեղքը քավելա, այն մարդի մեղքն էլ ա քավել։ Ես ոչ թե նրան ներում եմ նրա համար, որ ինձ ներողություն խնդրի, եւ ոչ թե ներում եմ նրան, որ ես ինձ վիրավորելա, անարգելա, ինձ ցավացրելա, դրա համար չեմ ներելու նրան։ Որ Հիսուս տարապելա, քավելա նրա մեղքերը ես Հիսուսի քավչարար այրան հավատալով եմ ներում նրան եթե ես Հիսուսի տառապանք ընդունում եմ դրա համար ուշադիր լսեք շատ կարևոր միտք եմ կարդում որպեսզի դա շատ հավատացյալներ այդ միտքը չնել ընդունում որ հասկանան չեն ընդունում որ ընդունեն լավ է Նայեք ինչ ասում։ Քանզի դու գիտեք մեր Տեր Հիսուսի շնորհքը, թե ինքը ձեզի համար աղքատ եղավ, անոր հարուստ էր, որպեսզի դուք անոր աղքատանալով հարստանաք։ Այսինքն, եթե իր աղքատությունը չես ընդունում, դու չես հարստանա։ Դու չես բժշկվի, դու կյանք չես ստանա։ Ոչինչ բան չես ստանա։ Սա 2 Կորինթացիս 8:9 Նայեք ստեղ, նայեք, հետաքրքիր բան եմ բացատրում, որ հասկանան, Աստված իր փառքը ուրացավ, մարդանալով ուրացավ, իրան Աստծու տեղ չդրեց, իրա փառքը սուրբ է, ինքը սուրբ է, իր անունը սուրբ է, ինքը կատարյալ ճշմարտություն է, մի բան էլ ասեմ, Աստված ա ճշմարտություն, իրան խոսքը ճշմարտություն չի, ուշադի լսեք, Պողոս առաքյալը, իր համար եմ ասում, որ բոլորս լավ հասկանանք, Պողոս առաքյալը ճշմարտություն քարոզում էր, ճշմարտության մեջ ապրում էր, բայց Պողոսը ճշմարտություն չի, ես ու դու էլ կարող ենք ճշմարտություն քարոզենք, ճշմարտության մեջ ապրենք, բայց մենք ճշմարտություն չենք, Հասկանում եք, թե ինչ ենք ասում։ Դրա համար երեկ ասում էի, միայն Աստծո խոսքին հավատացեք և Հիսուսի, որտեղ նրանք են ճշմարտություն, մարդը ճշմարտություն չի, չի եղել, չի լինի։ Եթե ինք իր սուրբ փառքը, նայեք, ինչքան ա նսեմացել Հիսուսը, մարդանալով ինչքան ա նսեմացել, ինչքան ա ցածրացել, ինչքան ա իր անձը ունայնացրել, ես ակի ապշում եմ նրա աղքատանալու վրա, ապշում եմ,
Եվ դա ինձ մեծ շնոր կա պարգևում։ Նայեք կարդամ։ Սաղմոս 22-ը իր մասին է գրած։ Անիկա տիրոջ հուսացավ, թող փրկես Անիկա։ Վերքեր, բաներ, դեղ այդ 22 գլխում է գրած։ Եվ տեսեք ինչ է ասում ինքը իր մասին ունանասնելով։ Ուշադիր լսեք։ Բայց ես որդ եմ ու մարդ չեմ։ Մարդոս մեջ կամարված, ժողովրդի մեջ անարգված։ Ամեն զիստոսոները ծաղր կենեն, շրթուները կբանան, գլուխ երկրեցնեն։ Ասմա կերպարանք չուներ, որ նրան նայեինք։ Ամեն տեսանկյունից աշխարի, ամբողջ աշխարի մեղքը մեկի վրա դնես, դալնում է աշխարի ամենապիղծ, ամենամեղավոր անձը։ Ամբողջ աշխարի մեղքը վերցեց իրա, բայց ինքը մեղ չգործեց։ Դա հրաշքը։ Սիրելներ, եթե իրա իր սուրբ փառքը թողեց, իսկ մենք ինչ ունենք, մեր փառքը սատանին է փառավորում, մեր փառքը պիղծ է։ Դու պատկերացնում եք, Աստված իր սուրբ փառքը թողել է, եթե ես իր աղքատությունը ընդունում եմ, մենք խաչի վրա քավություն արել է մեծ տառապանքով, կրակի լճի մահը կրել է խաչի վրա։ Եթե ես հավատում եմ դրան, իր տանջանքները ընդունում եմ ես, իր տանջանքները սիրելուց, հարազատանալուց, ես կներեմ բոլորին, անկախ նրանից, ով ինչ ուզում անի։ Ես իր քավչարար տառապանքին հավատալուց եմ ներում։ Ես մարդկանց չեմ ներում նրա համար, որ ներողություն խնդրեն։ Ես դրա կարիքը չունեմ։ Ես ներում եմ մարդկանց, որտև ես հավատում եմ, որ Հիսուս աղկատացավ սարսափելի, որ քավի իմ մեղքը, ինչքան իմ համար է տանջվել, այնքան էլ քո համար։ Կապ չունի, դու ապաշխարած ես, ապաշխարար չես, սաղի համար քավություն եղել է ամբողջ աշխարհին։ Ես Հիսուսի տառապանքները, չարչարանքները, անարգանքը, նախատինքը, իր աղքատությունը, որ ընդունում եմ, իր հարստությունը գալիս ամեջս։ Գալիս է, թե չի գալիս։ Ոնց որ եղբայրն ասեց, որ ես ընդունենք, են հետևից կգա, չէ՞։ Ես էլ, ես ընդունես, հետևից կգա։ Ինքը իր սուրբ փառքը թողեց, ես իմ պիղծ փառքը չեմ թողում։ Այսօր շատերի դժբախտության պատճառը իրանց պիղծ փառքից չեն հրաժարվում, իրանց անհավատությունից չեն հրաժարվում, իրանց ճիճու լինելուց չեն հրաժարվում։ Եթե Հիսուս իրան մարդ համարեց, որդ համարեց, ես որդից եմ, ցածր եմ, ոչինչից ոչինչ եմ։ Դրա համար Պողոս առաքյալը ինչ ասում։ Հիսուս Քրիստոսի միտքը ունեցեք, որ հափշտակություն չսեպեց Աստծուն հավասարելան, անձը ունայնացրեց, ծառայի կերպարանք առավ։ Այսինքն, այդ բոլոր նսեմանալը խաչի մահվան, հանուն քեզ, եթե դու ընդունես իր աղքատանալը։ Իր աղքատանալը ընդունել նշանակում է իր հետ համաձայնվել խաչվելու։ Ես երեկ էլ ասեցի, մեզնից հրաշարվելու միակ ճանապարհը իր հետ խաչվելն է։ Մենք խաչի վրա պետք է հանդիպենք իրար։ Խաչի վրա
kavuçuna, yete duntunes Kristosi kavuçuna, sırtans duntunes, havatas sırtans, orko mehkere, bolure kavela. Erek vakataraz nel, tas tari heto ur kagangnes mehkime, cete la kavel. Hing tari keto gnes mehkime, cete la kavel. Sataran kes asma, çi kavel. Սատանան քեզ ասում է, քո մեղքը չի ներվի։ Իսկ եթե դու հավատաս, որ քո բոլոր մեղքերը կհավելանա, դու հարազատացիր այդ, հաշտվիր այդ, որ մեղք չգործես, որ մեղք չգործես, դու մեղք գործելով խաչում ես իրան, տանջում ես իրան, անարգում ես իրան, նսեմացնում ես իրան։ Ես կավության խորուրդը, մարդը եթե սրտանց հավատա, ես հավատում եմ դրան, որ Հիսուս, ինչ լինի կավելա իմ առած մեղքերը, և կավելա աշխարի ամենադաշան մարդի մեղքերը, ամենադշնամի մարդի մեղքերը, ես որ աղոթում եմ բոլոր մարդկության համար, մինակ իմ համար չեմ աղոթում, բոլորի մար արցունք հատապ է, բոլորի մար այրուն հատապ է, բոլորի մեղքեր է կավելանա, սա հավատալ, հավատ կա պետք, եթե դու հավատաս, որ կավելա, դու սրտանց կներես, քո վիրավորանքը չի երևա, քոն անարգվելը չի երևա, որտև նա կավելա աղկատանալով, նսեմանալով, անարգվելով, տարապելով, չարչարվելով, մորձվելով, այրուն թապելով, նա կավելա, եթե դա հավատաս, դու երբեք չես մեղքի բարեկամ լինել, մեղքին կատես, քեզ կատես, դրա համար այրունին հավատացողը ատումա իրան, ատումա իրան, սա կարդանք, այդտեղ է կհասնենք։ Առաջինը, ասեցի կավություն և թողություն։ Եթե կավություն չլներ, մեր քահանապետը ուրիշի այրունով չի կավություն արել։ Ինչպես եղբայրն ասեց հրեշտակների, մարդկանց, կենդանների։ Իր այրունով, ինքը եղավ, ողջակես, ինք հեղավ մեղքի պատարակ, ինք հեղավ ողջակես, ինք հեղավ խաղաղության պատարակ, սրան կարևոր թեմաներ են, հիմի ժամանակ չկա դրամասին խոսել, ուրեմն ես առաջին է, կավություն, թողություն, երկրորդը գրեք, հաշտություն Աստծո հետ, այսինքն մեր բնություն է, որ անհավատ պիղծ բնությունը հաշտվում է Աստծո հետ, նրա այրան միջոցով։ Ամբողջ տիեզերքում ինչքան հոգիներ կան, երկրի վրա, երկնքի վրա, ինչքան կան, բոլորը հաշտվում են Քրիստոսի այրունով։ Կարդամ լսեք, Կողոսացիս 1:20 Եվ անով ամենը հաշտեսնե իրեն հետ, խաղություն ենելով անոր խաչի վրա թափված արյունով, թե երկրի վրա, թե երկնքի մեջ եղողները։ Հաշտություն։ Մենք այրան միջոցով ենք հաշտվում։ Այդ այրունը քավելա մեր մեղքերը, դրա համար հաշտում ենք իրեն հետ։ Եթե չքավեր, մենք չենք կարա հաշտվեինք, կարայինք հաշտվեինք, իրա կավության շնորիվա, որ մենք հաշտվում ենք իրա հետ։ Հաջորդ կերտը գրեք, բարեխոսություն, բարեխոսումը, Սուրգիրն ասմա, մեր դեմ
Չարախոսորը վայր ընկավ եւ բարեխոսը նստավ ընդեղ։ Եվ այդ բարեխոսը նա մեզ համար է բարեխոսություն անում։ Նրա բարեխոսությունը ավելի նման չի։ Եբրայցի 12:24-ը Եվ Հիսուսը նորոգտի միջնորդն է սրսկվել արյունով ավելի արյունից ավելի աղեկ է խոսում ավելի արյունը բողոքում է Եբրայցի 12:24-ը Եբրայցի 7:25-ը նայեք Հիսուսի այրան Զորություն ինչքան ուժեղա որ ցանկացած վիճակի մեջ քեզ կարա բժշկի նայեք ուստի բոլորովեն կարող ալե ապրեսնելու զանոնք որ իր մով աստծուն կուգան որտեւ ինքը միշտ կենթանի անոնց համար բարեխոս լալու 7:25 Եբրայցից Ուստի բոլորովին կարող է ապրեսնելու զանոնք, որ իր մով աստծուն կուգան, որտեւ ինքը միշտ կենթանի անոնց բարեխոսը։ Իր նով ապրեսնել, այսինքն կյանք տալ։ Եթե դու հավատաս այդ բարեխոսությանը, նա այրունը թափի դրա համար կարա բարեխոսի։ Եթե այրուն չթափածներ, չէր կարա բարեխոսի։ Ասում է, հայր, ես քավել եմ նրա մեղքերը։ Այսօր երկակինդի վրա քիչ մեղք կա, կարծում եք, քիչի կործանվում երկիրը։ Հիսուսի բարեխոսությունն է պահում։ Բարեխոսում է։ Հայր, ժամանակ տուր մարդիկ ապաշխարեն։ Նա միակ բարեխոսն է երկակինդի։ Նա քավել աշխարի մեղքը, նրա համար իրավունք ունի բարեխոսել։ Նա արդար բարեխոսա։ Նա ճշմարիտ բարեխոսա։ Նա հիմա երկնքում նստած բարեխոսում է մեր համար։ Փառք տվեք իրար։ Ինչպիսի աստված ունեք։ Քո բարեխոսը կենդանի է։ Նա այրունը դրել ապացուցել է, որ ես միշտ բարեխոս եմ։ Ինձնով արի հոր մոտ, իմ միջոցով, ես քեզ համար բարեխոսում եմ, որ դու կյանք ունենաս, փրկությունն ասես, ուրախությունն ասես, սրբությունն ասես, սրբությունից սրբություն գնաս։ Բժշկությունը Հիսուսի այրան մեջ է։ Նա չի բարեխոսում միայն քավելու համար, Նայեք ինչ հիմար է բարեխոսում նաև։ Հաջորդ կետը գրեք։ Բարեխոսումը ոչ թե միայն քավելու համար, այլ նաև ջերմեցնելու համար է։ Նայեք։ Ասոնք են մեզ նեղություն եկավ, որոնք իրենց հանդերձները լվացեցին ու գառնուկի այնով ջերմեցուցին։ Ոչ թե միայն քավում ա քեզ, այլ ձույնի սպիտակ անում, ջերմեցում ա քեզ։ Հիսուսի այրունը ունի զորություն քավելու եւ ջերմեցնելու քեզ։ Փառավորեք Տիրոջը։ Փառավորեք նրա այրունը։ Ստեղ միայն իր այրունը պետք է փառավորվի, ինքը պետք է փառավորի, ուրիշ ոչ մեկը։ Ոչ մի մարդ իրավունք չունի փառավորելու, բաց իրանից։ Իր այրունը փառավորեք։ Իր այրունը ջերմեցնել գիտի մեզ։ Բայց 30 տարի քայլում ենք, չենք ջերմեցնում, որտեղ մենք այրա նկատմամբ հավատ չունենք։ Ինչ հավատ, զիբիլ հավատ կասես ունենք, բայց Հիսուսի այրա վրա կենցանի հավատ չունենք, որ այդ այրունը կարա ինձ ոչ թե միան լվալ իմ մեղքերից, այլ ջերմեցնի ինձի Հիսուսի այրունը։ Փառավորեք նրան, փառավորեք նրան ջերմեցնել
7-14 գրեք։ 4-րդը ջեր մեքսնել։ Գրեք 5-րդը։ Հիսուսը մենպիսի բան արել, որ այդպիսի բան միայն ինքը կարող անի։ Քո գինը, քո գինը Հիսուսի այլուն արժին։ Ինչքան թանկ ենք մենք։ Ես հիշում եմ, այսօրվա պես հիշում եմ, երիտասարդ էի ես, եղբայրական էր մեր մոտ, մի եղբայրն էս դժգոհեց, վշտացած, հելա որ գնա, ես կանգնատրան մոտ չէի թողում, ասես թող ես էդ համ, ես ձեզնից չեմ, ես ասի չեմ թող էդ աս, ասես ինչ ես գտեի մեջ, ասի Հիսուսի այրան գինն ես դու, դու թանգ ես Հիսուսի համար, եւ սուրբ հոգին եմ տեսնում քո մեջ, դա սուր եկավ ընկավ քիթբերնի վրա կաստումով սրբ մեր արցունքները, եղբայրներ քուրեր, Հիսուս գնել ա մեզ, մենք իր այրան գինն ենք, կարդամ Հովանի 5:9, հայտնության Հովանի 5:9, վազի մորթվեցավ, մեզ ծախուար իր, աստծուն, քո այրունովը ամեն ցեղից, լեզվից, ժողովրդից ու ազգից, այրան գին է յուրաքանչյուր եղբայր քուր, չէր մտցնում լվամ ու գնում այրան, իրա սեփականություն անում, փառավորեք նրան, որ մեզ գնում ա, մենք մեր անձի տերը չենք, Սուրբ Գրքում ուրիշ տեղ ա գրած Կորինթացիից թղթում, մենք մեր անձի տերը չենք, փառավորեցեք ձեր հոգիներ մարմիներ մեջ, որոնք Աստծուն են, մեծ գնով, եթե մենք իմանանք Հիսուսի այրան գինն ենք, ինչքան կսիրենք իրար, մենք նայում ենք թերություններին, տնկարություններին ենք նայում, այրունին չենք նայում, այրան զորությանը չենք նայում, այրունով չենք ընդունում իրար, մի հատ եղբայրը մասին շատ վատ բաներ էին ասել, այդ եղբայրը եկավ ասեց, Պավել եղբայր, գիտեմ իմ մասին վատ բաներ են ասել, քո պատկերացում փոխվիմ նկատամ, ասի եղբայր երբեք, ես իրանց ասելով քեզ չեմ ընդունել, ոչ է իրանց չասելով են քեզ ընդունել, քեզ ընդունել եմ Հիսուսի այրան գին, դու իմ համար թանկ ես, ինչ կար Հիսուսի այրունը թանկ ա, այնքան թանկ ես իմ համար, մենք այդքան թանկ ենք իր համար, բայց խաբար չենք, չենք հավատում, հավատ չունենք, մենք անհավատ ենք, հավատ ունես, եթե ես տերնձի ասելա, այս ժողովուրդը իմ այրան գինն ա, դու քո կյանքը, ինչպես, եթե իմ որդին ես, քո կյանքը դիր է ժողովրդի համար, ես քեզ գին եմ վճարել, գին եմ տվել, իմ այրուն ա քո գինը, ինչքան թանկ ա մարդը, ես իմ մարդը, որ հավատա, ես իմ որ ընդունի, ինչքան զորություն կգա իր մեջ, ինչքան շնոր կգա իր մեջ, մենք պատահում ա շատ մեղքեր են գործում, մեր սրտի համատ մարդը ներսամտնում, հելում ենք ջիգարով, պատմում ենք, ոյ աղբեր ջան, հավիտենական աղբեր ջան, բայց մեր սրտի համատ մարդ ներս որ չի մտնում, քիթմրուզս կախում ենք, միացում ենք բարև, մեռացի պես բարև ենք տալի, մեռելի պես, որտեղ մենք մեռել ենք, որ մեռելի պես ենք բարև տալիս, մի մտածեք, կարող ա մարդը քարոզի իմ նման, բայց մեռած հավատացյալ լինի, դա մի մտածեք, Աստուն հավատացող, իսկական հավատացող մարդը Հիսուսի այրան գինը հասկանում ա, այդ այրունը գնել ա ինձ, եթե ինձ գնել ա, քեզ էլ ա գնել, փառավորեք, փառավորեք այդ այրունը, ինչքան թանկ այդ այրունը, այս ամեն մի համարի մասին կարելի ա շատ խոսել, մենք բոլորս փափագում ենք մի սուրբ տեղ մտնել, ես չեմ մտածում, որ որևէ մի հատ եղբայր ստեղ ուզում ա պիղստեղ մտնի, ոչ մեկը չի ուզում,
Լսեք, ինչ է գրած Սուրբ գիրքը. Ուրեմն եղբայրներ, համարձակություն ունենալով, Սուրբ տեղը մտեք Հիսուսի այրունովը. Եբրայցի 10:19. Սուրբ տեղը. Ամենասուրբ տեղը, որտեղ է մեր հոգու աշխարհում, որտեղ Սուրբ Հոգին է բնակված. Այդ տեղը Սուրբ է. Հիսուսի այունով դու միշտ իրավունք ունես մտնես այդ Սուրբ տեղը հոգով, իր ներկայության մեջ, իր մեջ ապրելու. Մտի, ինչ ես մտնում մեղքի մեջ, մտի Սուրբ տեղը, քո հոգու աշխարհը, մարդի հոգու աշխարհը տաճարը, Սուրբ Հոգու տաճարը, ընդեն կա սրբության սրբոց, ընդեն կա հեթանոսած գավիթ, կարող է քո հոգին ապրում է հեթանոսած գավթում, կամ հրեա գավթում, սրբության սրբոցը տեղը Սուրբ տեղը, դու Հիսուսի այունով իրավունք ունես միշտ մտնելու եւ ամեն վարկյան չի ասում ժամ պատարակ Սուրբ տեղը մտեք Հիսուսի այունով փառավորվի մարդ մարդը կա հաղորդության մասնակցում սրբությունից խաբար չի ուղղակի կարգ ու կանոն է դու ոտ լվու մասնակցումա բայց մի հատ սրբության հաղորդություն չունի դու պետք է Սուրբ տեղ մտնես Հիսուսի այունովը, պետք է մտնես այդ Սուրբ տեղը, ընդեղ հաղորդություն ունես, որ ինքը քո մեջ ապրի, դու իր մեջ ապրես. Դա չի կլինի տիսականություն. Այսօր շատերը ծես են ատում, ոչ թե հաղորդություն. Հաղորդությունը կյանքը. Ասում է, ես ձեր մեջ կբնակվեմ, դուք իմ մեջ. Ով որ ինձ ճաշակի իմ այրունը, նա կյանք կունենա, կյանք, հալելույա Հիսուսին, փառավորվի նրա անունը, Սուրբ տեղը մտեք։ Եվ վերջնական նպատակը, հաղթությունը, 7-րդ կետը հաղթությունը գրեք, 6-ը Սուրբ տեղը մտնել, գնել է 5-ը, եսի 7-ն եմ կարդում, 7-ն եմ կարդում, Յոթը հաղթություն։ Եվ անոնք անոր հաղթեցին գառնուկի այրունովը, ուշադրի լսեք։ Իրենց վկայության խոսքովը եւ իրանց կյանքը չսիրեցին մինչև մահ։ Նայեք, ստեղ երկու բաներ ասում։ Իրանց վկայության խոսքով եւ կյանքը չսիրեցին։ Եթե դու Քրիստոսի աղքատանալ ընդունում ես, այդ խաչի վրա դու պետք է հանդիպես իրան, որ իրան հարստություն ստանաս, թե չէ ուրիշ տեղ չի տա Աստված քեզ հարստություն, ավազակը ոչինչ չէր արել, ոչինչ բարեգործություն չէր արել, նա ինչ ասեց, ես արժանի եմ խաչվելու, մենք արժանի ենք խաչվելու, անմեղ Հիսուս ինչ արեց, Իրան ընդունեց իր խաչելությունը, ընդունեց իր դատապարտությունը, նա ընդունեց, որ արժանի է դժոխքի էլ, կրակի լճի էլ, ամեն ցավերի էլ, ամեն տառապանքի արժանի է, ես ու դու ամեն ինչի արժանի ենք, ընդունենք թե չընդունենք, երբ որ ինչի պետք ինձի պատահի այս բանը, դո մեղավոր ես ոտից գլող, ում պետք պատահի, ինձի պետք պատահի մենակ, Մեզի պատահած բաների մեջ դու արդար ես, դու ճշմարիտ ես, ես անրություն արեցի, մեզի պատահած բաների մեջ Աստված Սուրբը արդարա, Նեհեմիա 9:33-ում գրված ես մասին, հաղթել, վկայության խոսքով, վկայում են, որ Քրիստոսի այրունը, այս 7 կետերը աշխատում են միաժամանակ, այս 7 կետերը, որ աշխատի քո կյանքի մեջ, դու ինչքան զորավոր համատացյալ կլնես, շատ զորավոր կլնես, հաղթեցին գառնուկիով, և իրանց կյանքը
չսիրեցի մեր մահ, որ կյանքը չսիրեցի, մեղքի կյանքը, այս աշխարհի կյանքի նկատմամբ օտարացան, ատեցին, մեղքի կյանքի զզվեցին, ատեցին, եթե վկայում ես Քրիստոսի խաչը, Հիսուսը մեր հինը խաչել է, հին կետել խաչելության մասին ասեմ, վերջացնեմ արագ, Հիսուսը իր խաչով հաշտեցրեց, մեր բնությունը խաչելով հաշտեցրեց մեզ Աստծու հետ, և հաշտության պաշտոն տվեց, գրեք, առաջինը հաշտության պաշտոն տվեց, տեսեք ինչ հրաշք անում, մեր բնությունը այդ անհավատ պիղծ բնությունը խաչում անա, որպիսի մեզ հաշտության պաշտոն տա, տեսեք, Պողոս առաքյալը վրա ասեմ, որ ավելի պարզ լինի, Պողոս առաքյալը հայող էր, սուրբերին սպանող մորթող էր, ամենավատ մարդն էր, չէ՞, որ մնայում ենք, այս մարդը ասում է, ես դեսպանություն եմ անում, ասինքն, այդ մեղավոր մարդը Հիսուսի խաչով դարավ երկնային Երուսաղեմի դեսպանը, և աղաչում էր մարդկանց հաշտվել Աստծու հետ։ Այսօր շատ հավատացեմ, դի խնդրես հարս ու կիսուր հաշտվել, մարդու կնիկ հաշտվել, աղբեր քուր հաշտվել, հոգևոր մարդիկ հաշտվել իրար հետ։ Փոխանակ, Հիսուսի խաչը ընդունողը հաշտության պաշտոն ստանում, և աղաչում է մարդկանց հաշտվել Աստծու հետ։ Գրված է այդ մասին, գրեք 2 Կորինթացիս 5-րդ գլուխ 18-21 խոսքերը, ասում է, նա որ մեղ չգիտեր, մեզ համար մեղավոր սեպեց, որպեսզի նրա մեղավորը մենք արդար սեպվենք, մենք իր մեղավորության միջոցով ենք արդարանում, մեր մեղքերը դրեց իրա վրա, մեր մեղքերը խաչեց ինքը, որպեսզի մենք արդարանանք, ապրենք իրա հետ, հաշտվենք իրա հետ, փառավորվի նրա անունը։ 2-րդ կետը, ասում է, հին մարդի խաչելությունը, զայս գիտնակ, որ մեր հին մարդը նրա հետ խաչվեցավ, որպիսի մեղքի մարմինը փչանա, ասկետ է մեղքի չծառայենք, այլ Աստծուն։ Այսօր շատերը մեղքի են ծառայում, որտեվ իրանց խաչելությունը հին մարդի չեն ընդունում, սա գրված է Ռոմեացիս 6:6, ես կարճ վերջացնեմ, Ռոմեացիս 6:6, և Պողոսը հասկանալով իր մեղքի բնություն ասում է, ես Քրիստոսի հետ խաչելա, ես, հասկանալով իր մեղավորությունը, իր ոչնչությունը, ինչ խղճալի մարդները հասկանալով, ասեց, ես Քրիստոսի հետ խաչել եմ, այլևս ես կենդանի չեմ, Քրիստոսն է կենդանի մեջ ես, որի մարմնովս ապրում եմ, նրա որդու հավատքով եմ ապրում, ասում է, քանի որ հավատքը չեր եկած, բդի Քրիստոս որպես քո հավատքի առաջնորդ կատարող ապրի քո մեջ, խաչվես դու, որ նա ապրի քո մեջ, իրան չխանգարես, իրան չխանգարես, ես հոգևոր կյանքի մեջ եղբաներ ժամանակին նոր հոգի է, շատ թույլ էի, տկար հավատացյալ էի, այսպես է աղոթում, Տեր Աստված ասում եմ, ես գնում եմ քարոզել ու իմ հետևից կգաս, մի փոքր ժամանակ անցավ, ասի չէ Տեր, իմ հետևից մի արի, իմ հետ արի, անցավ մի փոքր ժամանակ, ասի չէ, ընձնից առաջ գնա, բայց երբ որ ինձի ճանաչեցի, ասի Տեր ջան, ընձի խաչի, որ չգամ ընդեղ խայտառակ չանեմ քեզ, ես եկանդե քեզ խայտառակ եմ անելու, ինձ խաչի, քո մահը կրեմ, խաչվեմ, քեզ չխագարեմ,
Ես միայն կարող եմ խանգարել, ճշտամություն անել քեզ։ Բացի ճշտամություն անելուց ուրիշ հատկություն չունենք մենք։ Չունենք մենք։ Պողոս դրաման ասմա, Քրիստոսի հետ խաչել է։ Ուշադիր լսեք, հին մարդը խաչվել է, այլ բանա։ Քո անձը, փառքը, դիրքը, ամեն ինչը, քո կամքը խաչել է, ինչ ձևի խաչել, խաչել, ես այսպես եմ հասկանում, Հիսուսը իրան ամեն օր խաչված էր համարում, և ինքը ոչ մի բան ինքն իրեն չէր անում, խաչվել դա է նշանակում, խաչվել չի նշանակում, ես խաչված եմ, ինչ ասես անես, նայեք, նայեք Սուրբ գրքի մեջ ինչա գրած Հիսուսի մասին. Շատ բաներ ունեմ ձեզի համար խոսելու, դատելու, բայց ան որ զիս գրկեց, ճշմարիտ է, ու ես ինչ որ իր մեջ լսեցի, զանգ խոսեմ աշխարհի մեջ։ Մի տեղ գրած է, վանզի ես երկնիչա, ոչ թե իմ կամքը սենելու հապար, հապանոր կամքը, որ զիս գրկեց։ Այսինքն, մի բար իրավուզածով չի արել, նայեք ինչա գրած, հապա Տեր Աստված սովորեց, հապա Հայրը ինչպես ինձ սովորեցուց, այնպես կխոսեմ, զիս գրկողը ինձ հետ է, Հայրը զիս մենակ շտողուց, վանս ես միշտ անոր հաճել եղած բաները կենեմ։ Այսինքն, խաչվել նշանակում է, ոչինչ քեզանով չանել, քո խելքով չանել, աղոթել, լացել, խնդրել, հոգու ձայնը լսել, հոգու խոսքի համաձայն անել, որ Աստված քո հետ լինի, խաչվել նշանակում է, լրի մերժել քեզ, քո կամքը, քո գաղափարները, քո տարիների փորձը, Երեկվա հաղթանակ այսօր չի անցնում, ամեն օր անձը տուրացի, Պետրոս ոնց ուրացավ Հիսուսին, քյարդ երթվելու ուրացավ, ատենց պիտի ուրանանք մեզի, որ տենց ուրանաս քեզի, դու կարող եմ մի բան անես քեզանով, խաչվել նշանակումա ոչինչ չանել քեզանով, էդի շատ դժվար է, էդի այդքան հեշտ չի, Հիսուս անգամ Գեցսեմանում արցունք էր թափում, անձը մեռնելու չափ տրտում էր, ասես Տեր, եթե կարաս ես գավաթ անցրա, բայց վերջում ասես, ոչ թե իմ կամքը, հապա քո կամքը, անգամ խաչելության ժամանակ, որտև իր կերակուրը հոր կամք կատարել, փառավոր միտ էր, երանի մենք իրանից սովորենք կատարել խաչվելը, սա երրորդ, չորրորդ կետը, սա անձի խաչելություն էր, չորրորդ կետը, առաջին ասեցի հաշտվել Աստծո հետ, Կորինթացից 5:18-21, երկրորդը հին մարդի խաչելություն, Ռոմեացից 6:6, երրորդը անձի խաչելություն, չորրորդը խաչով պարծենալ, ես չեմ պարծենում, միայն Հիսուսի խաչով, աշխարը խաչված այն ձեմար, ես էլ աշխարին, աշխարը ինչքան պիղծ ուզում ալնի, աշխարն էլ ախաչել, ինձ էլ աշխարի մար, եսի եթե հավատաս, աշխարը կեզ չէ դակրի, աղպանոցը աշխարը, եսի հավատքի կյանքը, և հինգերորդը, անոնք են Քրիստոսինները, ոչ թե Քրիստոնյա, Քրիստոսին, որ պետք է հափշտակվեն, որոնք իրենց մարմինները Հիսուսի խաչի զորությամբ խաչ անեցին բնական կիրքեր ու ցանկությունները, խաչ անեցին, տանջել են, տարապեցրել են, խաչված են եղել, տարբեր փորձուների մեջ են գրել, խաչված են եղել, շատ օրինակներ կարամ պատմեմ, ուղղակի ժամանակի տեսանկյունից չեմ ուզում, այդ էլ հինգերորդը, Գաղատացից 5:24, այս հինգը կետ խաչի մասին, յոթը կետ այրան մասին,
Սրանք, որ սրտանց հավատանք էս ապացույցին, որ եղբարն ասեց, սրանք սաղ ապացուցված են Իսուսի արյունով։ Նայեք, նորից եմ կրկնում, եթե մեկը քեզ համար մորթվել է, քո բոլոր մեղքերը քավել է, քեզ ճերմեցնում է, քեզ գնում է, քեզ համար բարեխոսում է, քեզ հաղթությունը և կյանքը տալիս, եթե դու այդպիսի մեկին չես ուզում հանձնվել, դու աշխարհի ամենադժբախտ մարդն ես։ Այդպիսի մեկի խոսքին պետք է հանձնվել, ու՞մ պետք է հանձնվել։ Հիմա հասկացաք, ինչի պետք է հանձնվենք Աստծուն։ Հասկացաք, թե ինչ հասկացաք։ Դե փարթանք Աստծուն, կանգնենք ոտքի փարթանք։